կունեցնեմ, շատ մեծ կոնֆլիկտ, որով Իրան քին սպառնում են, որ մենք կտանք քեզ դատարան, կտանք միլիցիա, դու կդատվես։ Քանի որ վարձակալություն այն ժամանակ, որ ես Իրանի տարածքում ունեի վարձակալություն, փայտի արտադրամասի վարձակալություն, բա վարձակալության հետ կապված։ Մոտ 15-ից 18 տարվա ընթացքում ես Իրանից տվել եմ մոտ 80-ից 100 000 դոլարի վարձակալության գումար։ Իրանք ուզեցին, որ գումարը բարձրացնեն, ես չհամաձայնվեցի, ես ասեցի տեղափոխվում եմ, այդ տեղափոխության համար 15 օրվա գումար էին ուզում, ես չվճարեցի, իրանք ասեցին, քեզ կտանք միլիցիա, ես նրանից չեմ վախեցել, մինչև ես պայքարել եմ, քանի որ ունեի հիմնավոր փաստաթղթեր, որ նույն հաջողությամբ ես կարող եմ տալ իրանց միլիցիա և պահանջել իմ իրավունքները։